Նախ շնորհակալություն, որ եկել եք, ես ողջունում եմ ձեր խիզախությունը, որ այս հարկի տակ, այս գրասենյակում կարողացել եք հավաքվեք, այս տեխնիկայով, որովհետև, ինչպես գիտեք, վտանգը մեծ է, որ կարող է մի քանի րոպեից, օրինակ, գան քննչականից, խուզարկեն տարածքը եւ ձեր այդ ամբողջ տեխնիկան, տեսախցիկները, հատկապես շտատիվները արգրավեն ու տանեն։ Հուսանք այդպիսի բան չի լինի, գոնե մինչև ասուլիսի ավարտը։ Ես համոզված եմ, որ բոլորդ էլ շատ լավ հիշում եք, թե ինչպես սկսվեց այս պատմությունը։ Մելիքյանը այս պատմության անունը դրեց Իմնեմնիմի 2, որովհետև առաջինը բոլորդ էլ հիշում եք։ Սկսվեց հետևյալով, նոյեմբերի 7-ին Իմնեմնիմի եթերում 7 ժամից ավել տևող հարցազրույց էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Հարցազրույցին հաջորդեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ որ նույնը իշխանության կողմից, իշխանության ներկայացուցիչների կողմից 24-ժամյա ռեժիմով անդադար գրառումներ, հրապարակային խոսք, ակնհայտ էր, որ հանձնարարված էր SMS-ով կամ այլ գործիքով, որ բոլորը պետք է ինչ-որ մի վատ բան ասեն սրա շուրջ։ Եվ այդ վատ բան ասողներից ամենավատը ստացվեց դուրս եկավ Ազգային ժողովի գործող նախագահ Ալեն Սիմոնյանը, ով շատ անշնորհք բառապաշարով մի գրառում արեց, որտեղ որ մեր ընկերներին շատ չեմ ուզում կրկնել, վիրավորական արտահայտությունով անվանեց մեր ընկերներին։ Դրանի պատասխան հաջորդ թողարկման ժամանակ Իմնեմնիմի, չեմ հիշում որ համարն էր թողարկումը, մի խոսքով հաջորդ թողարկման ժամանակ տղաները պատասխանեցին այդ արտահայտությանը, ես վստահ կարող եմ ասել, որ համարժեք արձագանք էր, համարժեք պատասխան էր, եւ դրան հաջորդեց, ինչպես արդեն գիտեք, մամուլից էլ հետո տեղեկացաք, Ալեն Սիմոնյանի կողմից հանցագործության մասին հաղորդումը, որից անմիջապես հետո առանց որևէ վարքյան կորցնելու քննչական մարմինը ազգային անվտանգության ծառայության հատուկ ստորաբաժանման հետ դիմակավորված այցելեցին Վազգենի եւ Նարեկի բնակարաններ խուզարկության նպատակով, իրականացրեցին խուզարկությունները, դրանից հետո, ինչպես գիտեք, եկան այս գրասենյակ, անտիֆեյքի գրասենյակ, այստեղ էլ խուզարկեցին եւ շտատիվ առ շտատիվ հավաքեցին եւ տարան քննչական կոմիտե։ Ակնհայտ էր, որ սրա նպատակը շտատիվների երկրորդ նպատակը, այսպես ասած, այն էր, որ լրատվամիջոցը պարզապես գոյություն չունենա, չկարողանա իր գործունեությունը իրականացնել։ Դե արդեն, ինչպես նշեց Ավստրիկա, արդեն 1 ամիսը լրացավ, ինչ տղաները գտնվում են կալանքի տակ։ Այս գործում մի շատ կարևոր առանձնահատկություն կա, որ ուզում եմ անպայման դրան միշտ ուշադրություն դարձնենք, որ մենք մի անգամ այս փորձության միջով, այսպես ասած, անցել ենք Իմնեմնիմի առաջի գործի ժամանակ, երբ որ էլի նույն մեղադրանքով, նույն հաղորդման շրջանակներում, գործը հարուցվեց, կանոնավորվեցին, երկար դատական քննություն ընթացավ եւ ի վերջո արդարացվեցին տղաները։ Էլի մենք երեքով էինք պաշտպանություն իրականացնում, այս նոր գործով Իմնեմնիմի 2-ում էլի բացարձակ նույն դերակատարներով, նույն քննիչներն են, նույն դատախազը եկան այս վերջի 1, 2, 3 հաղորդման ընթացքում հնչած արտահայտությունների վրա նույն process-ը նորից սկսեցին։ Չէ, ակնհայտ է, որ սա չէր կարող այսպես լինել, եթե դրա տակ չլիներ քաղաքական նպատակը, քաղաքական հետապնդումը։ Ու մի կարևոր բաներ եմ ուզում անպայման այստեղ նշեմ ու խնդրեմ, որ դա միշտ նկատի ունենաք, որից հետո խոսքը փոխանցեմ ընկերոջս, գործընկերոջս։ Իշխանությունը փորձ է կատարում անդադար հրապարակ նետել, թե իբր տղաները տվել են սեռական բնույթի հայհոյանքներ։ Մենք թե նախորդ դատական նիստում, թե դրանից հետո եւ թե հիմա պնդել ենք ու պնդում ենք, որ երբևէ եթերում չի հնչել սեռական բնույթի հայհոյանք եւ տղաները դա շատ լավ գիտակցում են, դրա վատ հետևանքներն են գիտակցում եւ երբևէ չի եղել ու ես վստահ եմ չի լինելու։ Եվ երկրորդը, որ փորձում է իշխանությունը հրապարակ նետել դա այն է, թե իբր տղաները սպառնացել են ինչ-որ անձանց, օրինակ Ալեն Սիմոնյանի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ իշխանության ներկայացուցիչների։ Կրկնում եմ ու պնդում եմ, որ որևէ սպառնալիք երբևէ գոյություն չի ունեցել եւ դրա մասին է վկայում նաեւ սպառնալիք չլինելու իրական վարույթում դրա բացակայությունը, դրա վերաբերյալ որևէ հանգամանքի բացակայությունը։